հարավամերիկյան ընձառյուծ ընտանիք կկազմի հայ ցեղակցի հետ։ Գրանդ Փղիկն էլ բուժվելուց հետո զուգ ընկերոջը կգտնի Վրաստանում իր ազատավանդակը զիջելով Վրաստանից բերվող ավելի երիտասարդ ցեղակցին։ Կենդանաբանական այգու այս տարվա նորություններն են։ Դնորենը վստահեցնում է տարվա ընթացքում նորություններ դեռ շատ կլսենք։ Այգին 5 նոր բնակիչ կունենաք շարունակվի նաև ազատավանդակների կառուցումը։ Ընդամենը ունենք 3 տարի ձևափոխելու մեր պայմանները այն ձևաչափով, որպիսի ընդունվենք Եվրոպական կենդանաբանական այգիների և ակվարիումների ասոցիացիային, այսինքն այդ շեմը մեր առջև ունենալով 3 տարվա փորձելու ենք ամեն ինչ անել։ Այգու բացման առաջին օրը կենդանիներին տեսնելու եկած երեխաներին, սակայն այն այսպիսին էլ է դուր գալիս. Մուտքն անվճար չէ, բայց շատերն են որոշել ավանդույթը չխախտել և կազանանոց գալ անպայման մայիսի 1-ին։ Մուտքի մոտ փոքրիկ այցելուներին հեքիաթային կենդանիներն ու հեքիաթի հերոսներն են դիմավորում։ Երկու պարից տիկնիկային ներկայացումներից ավելի երեխաներին, սակայն իրական կենդանիներն են հետաքրքրում։ Ինձ դուր է եկել բադիկները։ Փիղը։ Եղնիկը։ Ինձ ամենաշատը դուր է գալիս ձկները։ Բադիկներին ուշերացեցի։ Կենդանաբանական այգու առաջին այցելուների թվում է նաև Տարոն Մարկարյանը։ Խաղաղապետ այգում շրջում է որդու ձեռքը բռնած։ Ասում է կենդանաբանական այգին մոտ ապագայում բոլորովին այլ տեսք է ունենալու։ Այս տարի ազատավանդակների կառուցման, նորոգման ու կանաչապատման համար 300 միլիոն դրամ է հատկացվել։ Հաջորդ տարիներին բյուջեից հատկացվող գումարը կավելանա։ Հրավիրել ենք արդեն կենդանաբանական այգիների մասնակիցներ, նախագծողներ, որոնք այն չափանիշները, որը աշխարում է ընդունելի բոլոր զարգացած քաղաքներում, երկրներում, այդ նախագծերով մեզ կներկայացնեն փաստաթուղթ, և մենք 15-16 թվականներին ավելի մեծ գումարներ, միջոցներ կտրամադրենք կենդանաբանական այգու վերակառուցման համար։ Կենդանաբանական այգու միջոցառումները շարունակվում են մինչև 3-ը։ Զանջիչյան, Հարփի Միքայելյան, ժամը լրատվական։